2020 թվականին հիմնադրված Eldrive-ը սկսեց իր գործունեությունը որպես արևային էներգիայի լուծումների մատակարար Հայաստանում B2B սեկտորում։ 2024 թվականին Eldrive-ը հայտնաբերեց արագ աճի մեծ ներուժ էլեկտրական ավտոմեքենաների շուկայում։ 2025 թվականին, շարունակելով առաջընթացը, Eldrive-ը ձեռնարկեց համարձակ ռազմավարական քայլ դիվերսիֆիկացնելու և ընդլայնելու իր գործունեությունը։ Բացվեց 9 նոր բիզնես մասնաճյուղ, իսկ ևս երկուսը նախատեսվում է բացել տարվա ընթացքում։ Ընդունելով նորարարական և ռիսկերի դիմաց կայուն բիզնես մոդել, Eldrive-ը ձևավորում է կայուն շարժունակության ապագան։ Eldrive։